Բարև ձեզ, AMG-ի հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է և ես Կարինե Կեպենյանս Լոս Անջելեսի տաղավարից կներկայացնեմ օրվա կարևորագույն իրադարձությունները։ Հոշոր գործողություն Նյու Յորքի թմրավաճառների դեմ։ Գլենդելի ոստիկանությունը որոնում է բանկ թալանողին։ Դերասանին բռնել են կնոջը սպանելու համար։ Երևանում վաճառքի են դրել մարզահամերգային համալիրը։ Մահացել է մեկ ամիս առաջ ադրբեջանական գերությունից ազատվածը։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Միացյալ Նահանգների նախկին փոխնախագահ Դիք Չեյնին Բարակ Օբամային կամազուրկ նախագահ է անվանել, ենթադրելով, որ օտարերկրյա առաջնորդները նրան օգտագործում են իրենց օգտի համար։ Չեյնի խոսքով թուլամորթ և կամազուրկ նախագահը կարող է նաև վախեցած լինել Ռուսաստանի գործողություններից։ Նա դա մի քանի անգամ ցույց է տվել։ Ես կարծում եմ, որ նա փաստորեն վախեցած է Պուտինից, ասել է նա։ Պաշտոնյան նաև հավելել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը կարծում է, որ Միացյալ Նահանգների նախագահ կամազուրկ է և դա օգտագործում է խորհրդային միությունը վերականգնելու համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հանրահայտ հոլիվուդյան դերասանուհի և երգչուհի Մերլին Մոնրոյի առեղծվածային մահվան վերաբերյալ գիրք է լույս տեսել։ Այս ստեղծագործության հեղինակները լրագրողական հետաքննություն իրականացնելով եկել են այն եզրակացության, որ դերասանուհու ինքնասպանությունը իրականում եղել է սպանություն։ Իսկ սպանությունը պատվիրվել է ժամանակվա նախագահ Ջան Քենեդու ազգականի կողմից։ Մերլին Մոնրոյի սպանության գործը փակված է վերնագրով, գրքի հեղինակներն են լրագրողներ Ջեյ Մարգոլիսը և Ռիչարդ Բասկինը։ Նրանք պնդում են, որ դերասանուհին սպանվել է մահաբեժ ներարկման արդյունքում։ Հայտնի է, որ Մոնրոյի և Քենեդիի սիրավեպը սկսվել է 1962 թվականի ամանորյա տոների ինտրիգներից մեկի ժամանակ։ Այդ ժամանակ նախագահը դերասանուհուց խնդրել է նրա հեռախոսի համարը, իսկ հաջորդ օրը դերասանուհուն հրավիրել է զբոսնելու Palm Springs-ում, սակայն այնտեղ, ինչպես ըստ սենատոր Ջորջ Սմեյզերսի, Ջան Քենեդին սարել է դերասանուհու նկատմամբ։ Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչությունը համաձայնել է իր գործողությունների ժամանակ չօգտագործել պատվաստանյութերի ծրագրերը և բժիշկների։ Համապատասխան հայտարարությունն արել է ահաբեկչության դեմ պայքարի հարցերով Նահանգների նախագահի օգնական Լիզա Մոնակոն 13 պետական բժշկական ինստիտուտներին ուղված նամակում։ Երիտասարդությունը նաև համաձայնել է չօգտագործել նման ծրագրերի միջոցով ստացված գենետիկ նյութերը։ Միացյալ Նահանգները մասնավորապես պատվաստման ծրագիրը օգտագործել է Պակիստանի Աբոթաբադ քաղաքում այնտեղ թաքնված Ուսամա բին Լադենի DNA-ը ստանալու համար։ Կենտրոնական հետախուզական վարչության կողմից նախապատրաստված բժիշկը շրջել է տնետուն և պատվաստել իբր թե հեպատիտի դեմ։ Բին Լադենի տեղը գտնել, սակայն չէր հաջողվել։ FBI-ը 90 ցանցահենների է բռնել։ Դիտենք մանրամասները։ Ավելի քան 90 ցանցահենը ձերբակալվել 19 երկրում Black Shades-ի գործով իրավապահ մարմինների համատեղ գործողության ընթացքում։ Մանհեթենի դատախազ Պրիտ Բահարարայի խոսքով ձերբակալություններ են կատարվել Միացյալ Նահանգներում և Եվրոպայի մի շարք երկրներում։ Ենթադրվում է, որ 2010 թվականին չարագործները կիրառել են Black Shades անվանումով հեռակառավարման միջոցը, որը թույլ է տալիս կոտրել սոցցանցերի օգտահաշիվները, վիրուսներ տարածել և գաղտնի տեղեկություն ստանալ ողջ աշխարհի օգտատերերի մասին։ Նշվում է նաև, որ ցանցահենները կարողացել են իրեն զոհերին հետևել վեբ տեսախցիկների միջոցով։ Ընդհանուր առմամբ կոտրվել են մոտ 500,000 համակարգիչներ և այլ սարքավորումներ։ Այս ամենը դադարեցնելու դիմաց չարագործները զոհերից գումարներ և բանկային տեղեկություններ էին շորթել։ Դա տեղի էր ունենում, երբ ծրագիրը համակարգիչների տերերին տեղեկացնում էր իրենց համակարգիչների կոտրված լինելու մասին։ Հետաքննության շրջանակում FBI-ի և այլ երկրների իրավապահ մարմինները ձերբակալել են 97 մարդու, հակերների ստուժածներից մեկը եղել է Miss Teen USA 2013 Cassidy Wolf-ը, ում չարագործը սպառնում էր մերկ լուսանկարները տեղադրել ինտերնետում։ Աղջիկը դիմել էր ոստիկանություն և հակրին ձերբակալել էին։ Ավելի վաղ այդ գործով ձերբակալվել էին Black Shades-ի ստեղծողներ Michael Hogg-ը 2012-ին և Alex Yusel-ը 2013-ին։ Hogg-ն արդեն ընդունել է մեղքը և սպասում է դատավճրի։ Հետաքննությունը շարունակվում է։
Նյու Յորքի ոստիկանությունը թմրամաֆիայի դեմ մասշտաբային հատուկ գործողության արդյունքում արգրավել է մոտ 24 կիլոգրամ հերոին, ինչպես հայտնել են տեղի իշխանությունները, դա այս տարի Միացյալ Նահանգների խոշորագույն մեգապոլիսում արգրավված ամենամեծ խմբականակն է։ Դրա արժեքը սև շուկայում կազմում է $11 միլիոն։ Գործողության արդյունքում ձերբակալվել է 2 մարդ։ Ոստիկանության տվյալներով նրանք հյուսիսարևելյան նահանգների տարածքում գործող թմրավաճառականների խոշոր ցանցի պարագլուխներն են։ Նրանց դեմ առաջադրվել են թմրանյութերի անօրինական պահման և հանցավոր դավադրության մեղադրանքներ։ Խուզարկությամբ իրավապահ մարմինների աշխատակիցները արգրավել են նաև 10 կիլոգրամ կոկաին, 200 հապ սինթետիկ թմրանյութ, $85,000 կանխի գումար և զենք։ Սիաթլ քաղաքում դատախազ Դենֆորդ Գրանտը դատապարտվել է 25 տարվա ազատազրկման 5 մերսող կանանց բռնաբարելու համար։ Գործով դատավարության ժամանակ Գրանտը ներողություն է խնդրել իր զոհերից և նրանց ընտանիքներից։ Այս ամսվա սկզբին Գրանտը իրեն մեղավոր է ճանաչել բռնաբարության 5 դրվագի և կողոպուտի մեջ։ 49-ամյա Գրանտը ձերբակալվել է 2012 թվականի սեպտեմբերին։ Սկզբում նա մեղադրվել է 2001-ից 2012 թվականներին 5 մերսող կանանց նկատմամբ բռնաբարություն կամ բռնաբարության փորձ կատարելու 7 դրվագի մեջ։ Անցյալ ամիս մեղադրող կողմը ավելացրել էր ևս 2 մեղադրանք, սակայն ավելի ուշ 9 մեղադրանքներից 4-ը համվել են։ Գրանտի առարկների զոհ դարձած բոլոր կանայք ասիացիներ են։ Գրանտը, ով ամուսնացած է և ունի 3 երեխա, գտնվում է էլեկտրոնային տնային կալանքի տակ։ 2012 թվականի նոյեմբերին $1 միլիոն գրավ վճարելուց հետո նա Սիատլում գտնվող մասնավոր իրավաբանական գրասենյակի բաժնետեր էր։ Ծայրահեղականին դատապարտեցին, դիտենք մանրամասները։ Բրիտանիայից Միացյալ Նահանգներին արտահանձված եկեղեցական Աբու Համզան մեղավոր է ճանաչվել ահաբեկչության հետ կապված հանցանքներ գործելու համար։ Ռադիկալ հոգևորականին ընդհանուր առմամբ 11 մեղադրանք է առաջադրվել, այդ թվում Օրեգան Նահանգում ահաբեկչության դասընթացներ անցկացնելու 1998 թվականին Եմենում ամերիկացի զբոսաշրջիկների առևանգումը կազմակերպելու, ինչպես նաև ահաբեկչական կազմակերպություններին աջակցություն ցուցաբերելու համար։ Նյու Յորքի դաշնային դատարանում նա մեղավոր է ճանաչվել բոլոր դրվագներով և կարող է դատապարտվել ցմա ազատազրկման։ Համզան, ում իսկական անունը Մուստաֆա Քամել Մուստաֆա է, մեկ անգամ արդեն ազատազրկվել է Մեծ Բրիտանիայում, Լոնդոնի մզկիթում իր սաղմոսների միջոցով սպանություն և վրասայական ատելություն հրահարելու համար։ 2012 թվականին իրավական վեճերի արդյունքում նա արտահանձնվել է Միացյալ Նահանգներին, որտեղ սպասում էր իր դատավարությանը։ Մեծ Բրիտանիայի ներքին գործերի քարտուղար Թերեզա Մեյը, հավանություն տալով նրա մեղավոր ճանաչվելու որոշմանն, ասել է, որ սա ապացուցում է, որ Մեծ Բրիտանիան ճիշտ է վարվել, նրան Միացյալ Նահանգներին արտահանձնելով։ Մեղադրող կողմն հայտնել է, որ 56-ամյա Համզան կրոնիկ հողի տակ ահաբեկչություն և բռնություն է տարածել ամբողջ աշխարհում։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Արիզոնա նահանգում տղամարդը, ով 23 ամսական երեխային դաս տալու համար նետել է նրան լողավազանը, մեղադրվել է երեխայի նկատմամբ դաժան վերաբերմունքի մեջ։ Տեսագրությունում երևում է, թե ինչպես է նա երեխային նետում ջուրը, իսկ լողավազանում գտնվող կինը շտապում է փրկել երեխային։ Ըստ իրավապահների, Քորի Մքարթին իր աղջկան ջուրն է նետել, որովհետև վերջինս շան 5 շաբաթական ձագին ջուրն է նետել, որի արդյունքում շնիկը սատկել է։ Երեխայի մայրը Սմենթան ասել է, մարդիկ չգիտեն այն ինչ տեղի ունեցել տեսագրությունից առաջ։ Նա ջուր է լցրել երեխայի վրա նրան այդպիսով տանջելու համար։ Նշենք, որ զույգը ունի 2 երեխա։ Ոստիկանությունը հայտնել է, որ տղամարդը խախտել է Արիզոնայի օրենքը, ըստ որի երեխային պատժելը պետք է լինի խելամիտ և չվտանգի երեխայի կյանքը։ Գլենդելի ոստիկանությունը որոնում է կասկածյալին, ով ենթադրաբար կողոպտել է 500 Նորթ Գլենդել ավենյու հասցեում գտնվող Չեյս բենքի մասնաճյուղը և փախուստի դիմել գումարով պայսակը ձեռքին։
Ոստիկանության ներկայացուցիչ Թեյնի Լայթվուդի խոսքով 3:30-ին մոտ ժամը 12:40-ի սահմաններում Կասկածյալը ներխուժել է բանկի մասնաճյուղ և գումար պահանջել գանձապահից։ Նա հայտնել է, թե իր մոտ ատրճանակ կա, սակայն զենքը այդպես էլ ցույց չի տվել։ Ականատեսների վկայությամբ Կասկածյալը փախել է Doran Avenue-ով դեպի Adam Street։ Ըստ նկարագրության կողոպտիչը մոտ 40 տարեկան աֆրոամերիկացի է, ճաղատ, 5 ոտնաչափ 8 դյույմ հասակով և մոտ 160 փաունդ քաշով։ Նա ակնոցներ է կրել, փոլո, ոճի շապիկ և սև տաբատ։ Գործը քննում է հետաքննությունների դաշնային բյուրոն։ Այս գիշեր Վեննայսում հասարակական կազմակերպության շենքում բռնկված հրդեհը մոտ $65,000 վնաս է հասցրել։ Հրշեջ ծառայությունը հանձանգը ստացել է ժամը 2-ին 6425 Tyrone Avenue հասցեից։ Հրդեհի մարման համար կես ժամ է պահանջվել։ Հրդեհը բռնկվել է Lutheran Social Services Community խնամքի կենտրոնի տարածքում։ Կրակը սկսվել էր տանիքում էլեկտրականության կարճ միացման պատճառով։ Շենքում ուտելիք և հագուստ է եղել կարիքավորների համար։ Մոտ 100 մարդ ամեն օր խնամք էր ստանում այդ կենտրոնում։ Բարեբախտաբար հրդեհի հետևանքով ոչ ոք չի վիրավորվել։ Դեպքի կապակցությամբ հետաքննություն է ընթանում։ Դերասանին բռնել են կնոջը սպանելու համար։ Դիտենք տեսանյութը։ Լոս Անջելեսում սեփական կնոջը սպանելու մեղադրանքով ձերբակալվել է դերասան Մայքլ Ջեյսը։ Նա կրակել է կնոջ վրա անչափահաս երեխաների ներկայությամբ։ Դեպքը տեղի ունեցել Հայդ Փարքում 5400 South Bryanhurst Avenue հասցեում 3 ուշ երեկոյան ժամը 8:30-ի սահմաններում։ Դետեկտիվ Սոլլա Բարբերայի խոսքով Լոս Անջելեսի ոստիկանությունը ձերբակալել է 48-ամյա դերասանին կնոջ սպանության մեջ կասկածելու պատճառով։ Ոստիկանությունը Հայդ Փարք է ժամանել Ջեյսի հարևանների, տնային բռնությունների և նրա տանը հնչած կրակոցների մասին տված հաղորդագրությունից հետո։ Դեպքի վայր ժամանած ոստիկանները հայտնաբերել են Ջեյսի կնոջ 40-ամյա Apple Jesse Dean հրազենային վնասվածքներով։ Կինը տեղում մահացել էր։ Դերասանը ինքն է ոստիկանություն զանգահարել և հայտնել, որ կրակել է կնոջ վրա։ Սպանության վկաներ են դարձել դերասանի 2 անչափահաս երեխաները, որոնք երկուսն էլ 10 տարեկան են։ Ըստ ոստիկանության, երեխաները չեն վիրավորվել։ Ջեյսին տեղափոխել են բանտ և նրա համար $1,000,000 գրավ են նշանակել։ Մայքլ Ջեյսը հայտնի է Վահան Շիլդ քրեական հեռուստասերիալից, որը պատմում է ոստիկանների կյանքի մասին։ Նա նկարահանվել է նաև Forrest Gump, Մեծ խաղ և փոխարինողները ֆիլմերում։ Այժմ գովաստ մեր եթերում կվերադառնանք հաշված րոպեներ անց, մի փոխեք ալիքը և կծանոթանանք հայաստանյան և միջազգային լրահոսին։ Թրավդել այսօր համարվում է ամենահետաքրքիր ժամանցի վայրը, քանի որ այստեղ ստեղծված են բոլոր պայմանները հաճելի հանգստի համար։ Ձկնորսությունը գրավում է ոչ միայն երեխաներին, այլ նաև մեծահասակների։ Այստեղ ձեզ համար կարող են ձուկը եփել։ Ցանկանում եք ընտանիքով առանձնանալ, ապա կարող եք վարձել այսպիսի մի գեղեցիկ տեղ։ Ձեր ծախսերը մեծ չեն, մուտքի համար ընդամենը $7, իսկ որսած ձկները ըստ ձկան չափի։ Մենք գտնվում ենք 101 Freeway North, Exit Cannon Road, զանգարեք։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար, կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ, European Suits, մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը, 609 West Glenox Boulevard, Glendale, հեռախոս 818 599-53 Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղ
Տեղեկությունների համար զանգահարել 818 985 5990 հեռախոսահամարով։ Dream Cars Autokentron առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Chorus South Central Avenue, Glendale, California, Central եւ Elk փոխների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063. Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Երևանում դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը աջուրթի է հանել Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրը։ ԴԱՀԿ-ն համալիրը վաճառքի է դրել մայիսի 19-ից, իսկ որպես նախնական արժեք սահմանվել է 19 միլիարդ 350 միլիոն դրամ կամ 47 միլիոն 200 հազար դոլար գումար։ Ըստ վաճառքի հայտի, կենտրոն համայնքի ծիծեռնակաբերդի զբոսայգում գտնվող մարզահամալիրի 7 հարկանի շինությունը ունի 46,335 քառակուսի մետր ընդհանուր մակերես, օժանդակ շինություններ, ջրավազաններ, աստիճան 2,800 քառակուսի մետր, հասարակական կառուցապատման հողամաս 95,000 քառակուսի մետր։ Նշենք, որ համալիրը ունի ավելի վաղ վաճառվել էր Մուրադյան եղբայրներին պատկանող բամո ընկերությանը։ Եղբայրներից մեկը Մուրադ Մուրադյանը Իրաքում Հայաստանի դեսպան է, մյուսները խոշոր գործարարներ են Ռուսաստանում եւ Հայաստանում։ 2012 թվականին նրանք գրավ էին դրել համալիրը Սոչիում հյուրանոց կառուցելու համար, իսկ երբ գրավը չէին վճարել, համալիրը անցել է պաշտպանության նախարարության հաշվեկշռին։ Գորիսում հունիսի 8-ին կայանալու են քաղաքապետի հերթական ընտրությունները եւ արդեն իսկ պարզ է, որ հաղթանակ է տանելու Սյունիքին նախկին մարզպետ Լիսկա Մականունով հայտնի եւ քրեական տարբեր պատմությունների հերոս Սուրիկ Խաչատրյանի նախընտրած թեկնածուն Վաճագան Ադունցը։ Ավելի վաղ առաջադրվել էին 4 թեկնածուներ։ Այսօր առավոտյան ինքնաբացարք է հայտնել թեկնածուներից Արա Բուդաղյանը, ով ամիսներ առաջ Լիսկայի տանմոց սպանված Ավետիկ Բուդաղյանի եւ վիրավորված գնդապետ Արտակ Բուդաղյանի եղբայրն է։ Նա նշել է, որ հանում է թեկնածությունը հոգուտ իր ընկերոջ գործարար Տիգրան Կարապետյանի։ Մի քանի ժամ անց ինքնաբացարք է հայտնել նաև Տիգրան Կարապետյանը ըստ լուրերի Երևանից ճնշումների հետևանքով։ Վերջինս իր ինքնաբացարքից առաջ չի էլ զրուցել Արա Բուդաղյանի հետ։ Առայժմ մնացել են 2 թեկնածու՝ հանրապետական Վաճագան Ադունցը եւ գործարար Հրայր Յոլյանը։ Վերջինս լուրջ թեկնածու չէ, ավելին չի բացառվում, որ նա էլ հանի իր թեկնածությունը հոգուտ Ադունցի։ Ադրբեջանում մոտ 1 ամիս գերության մեջ մնացած ապագերությունից ազատված Տավուշի մարզի Վերին Կարմիր Աղբյուր գյուղի բնակիչ 77-ամյա Մամիկոն Խոջոյանը այսօր մահացել է։ Այս մասին հայտնել է Խոջոյանի աղջիկը, Հեղինե Խոջոյանը։ Նրա խոսքով հայրը առավոտյան ասել է, թե լավ է, բայց ժամեր անց մահացել է։ Ընտանիքը կասկածներ ունի, որ Ադրբեջանում կերոսին են ներարկել Խոջոյանին եւ նա մահացել է թունավորման հետևանքով։ Մամիկոն Խոջոյանի դին տեղափոխելու են Երևան փորձաքննություն իրականացնելու համար։ 77-ամյա Մամիկոն Խոջոյանը ադրբեջանական գերության մեջ էր հայտնվել հունվարի 28-ին։ Նա տարապում էր հոգեկան հիվանդությամբ։ Մարտի 4-ին Ադրբեջանը նրան վերադարձրել էր Հայաստանին։ Նախնական զննությամբ պարզվել է, որ Մամիկոն Խոջոյանի մոտ առկա են բազմակի կոտրվածքներ, վնասվածքներ, ինչպես նաև բազմաթիվ վերքեր եւ սալջարդեր։ Բոլոր վնասվածքները վկայում էին, որ նրան գերության մեջ խոշտանգել են։
Ռիցինով նամակներ ուղարկողին դատապարտել են։ Դիտենք տեսանյութը։ Միսիսիպի նահանգի բնակիչը դատապարտվել է 25 տարվա ազատազրկման այն բանից հետո, երբ իրեն մեղավոր է ճանաչել նախագահ Բարակ Օբամային Ռայսն թունավորված նամակ ուղարկելու համար։ Դատավճիրը հրապարակվել է նախաքննության հետ ձեռք բերված համաձայնության հենքի վրա։ Ջեյմս Էվերետ Դաչկին կալանավորվել է 2013 թվականի ապրիլին։ Նա դատարանում իրեն մեղավոր է ճանաչել թույն պատրաստելու և սպառնալիքներով լի թունավորված նամակներ Օբամային, Միսիսիպի նահանգի սենատոր Ռոջեր Վիքերին, դատավոր Սեյդի Հոլանդին ուղարկելու համար։ Հաղորդվում է, որ միայն դատավորն է ստացել մեկ նամակ, քանի որ փոստային ծառայությունը կարողացել էր ընթացքում բացահայտել և վերացնել Օբամային և Վիքերին ուղարկված նամակները։ Ի սկզբանե թունավորված նամակներ տարածելու կասկածանքով ձերբակալվել էր 45-ամյա երկի Elvis Presley-ի կրկնօրինակ Paul Curtis-ը, բայց նրա բնակարանում որևէ հետ չի հայտնաբերվել և հետագայում նախաքննական մարմինները դուրս են եկել Դաչկիի հետքի վրա։ Ռայսնի համար հակաթույն գոյություն չունի, բայց այն մարդու առողջությունը կարող է վնասել շնչուղիների միջոցով օրգանիզմում հայտնվելու դեպքում։ Օբամային, Միսիսիպի սենատրին և դատավորին նամակներով ուղարկված Ռայսնը չէր կարող իրական վտանգ սպառնալ նրանց առողջությանը։ Իտալիայի ռազմածովային ծառայությունը ամբողջ գիշեր ձգված փրկարարական աշխատանքների ժամանակ փրկել է 500 միգրանտի, այդ թվում 100 երեխա։ Միգրանտները փրկվել են այսօր իրար ամրացված երկու նավակներից։ Նավերը կապված են եղել, քանի որ նրանցից մեկի շարժիչը չի աշխատել։ Այս մասին ասվում է ռազմածովային ծառայության հաղորդագրությունում։ Մինչ փրկարարների ժամանելը հաջողվել է միգրանտների մի մասին տեղափոխել Բեռնատար Լաստանավի և երկու ռազմանավերի վրա, սակայն եղանակային պայմանները վատացել են, ինչից հետո միգրանտների լիակատար փրկումը բարդացել է։ Ըստ պաշտոնյաների, միգրանտների մեծ մասը Սիրիայից, Եգիպտոսից և Բանգլադեշից էին։ Սերբիայում երորյա սուք է հայտարարվել ջրհեղեղի հետևանքով մեծ թվով զոհերի պատճառով։ Այս մասին հայտարարել է Սերբիայի վարչապետ Ալեքսանդր Վուլիչը կառավարության նիստի ժամանակ։ Վուլիչը կարծում է, որ ջրհեղեղը Սերբիային հարվածել է 10 անգամ ավելի ուժեղ, քան տարածաշրջանի մյուս երկրներին։ Զոհերի ընդհանուր թվի մասին տեղեկություն առայժմ չկա, սակայն հայտնի է, որ միայն Օբրենովեց քաղաքում, որը ամենաշատն է տուժել աղետից, զոհվել է 14 մարդ։ Ջրհեղեղի հետևանքով Սերբիայում տարհանվել է ավելի քան 30,000 մարդ։ Ուլիչի խոսքով նյութական վնասը հսկայական է։ Այնուամենայնիվ վարչապետը խոստացել է, որ մարդկանց փոխհատուցում կտրվի իրենց կորցրածի դիմաց։ Բարդ իրավիճակը պահպանվում է երկրի մի շարք քաղաքներում, այդ թվում Բելգրադի շուրջ։ Խոշոր վթար Մոսկվայում, դիտենք մանրամասները։ Մերձ Մոսկվայի Նարոֆոմինսկի շրջանում մարդատար և բեռնատար գնացների բախման հետևանքով զոհվել է առնվազն 9 մարդ։ Մարդատար գնացքում եղել է շուրջ 400 ուղևոր։ Հնարավոր է, որ զոհվածների թիվը մեծանա, քանի որ մարդատար գնացքի վագոններից մեկը ճզմվել է բեռնատար գնացքի կոնտեյներային վագոնի կողմից։ Այժմ փրկարարները աշխատում են տուժածներին դուրս բերել ճզմված վագոններից։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում հայտնել են, որ գնացքների բախումից տուժել է 45 մարդ, 18 հոգի հոսպիտալացվել է, տուժածներից 5-ը ծանր վիճակում են։ Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևը հանձնարարել է փոխվարչապետ Օլգա Գոլոդեցին անհրաժեշտ ամեն ինչ անել մարդկանց օգնելու համար։ Մարդատար գնացքը Մոսկվայից ընթանում էր Քիշնև, բեռնատար գնացքի 13 վագոններ դուրս են եկել ռելսերից և հարվածել մարդատար շարժակազմին։ Դրա հետևանքով մարդատար գնացքի 3 վագոններ նույնպես դուրս են ընկել ռելսերից։ Ըստ որոշ տվյալների, նրանցից 2-ը շրջվել են։ Վագոնները խիստ վնասված են։ Ռելսերից դուրս են ընկել բեռնատար գնացքի 16 վագոններ, վնասվել է մարդատար շարժակազմի 2 վագոն։ Արտակարգ պատահարի վայր են ժամանել 3 վերականգնողական գնացքներ, երկաթուղով երթևեկությունը դադարեցված է։
Դետրոյթում հիմնադրված եւ մսի արտադրությամբ զբաղվող Wolverine Packing Company-ն հետ է կանչել 1.8 միլիոն փաունդ աղացած տավարի միս։ Հետ կանչը արվել է, երբ յուղնախարարության սննդի անվտանգության ծառայությունը մսի մեջ E. coli տեսակի բակտերիա է հայտնաբերել։ Միսը ուղարկվել էր Massachusetts-ի, Michigan-ի, Missouri-ի եւ Ohio-ի ռեստորաններ։ Վարակված մսից թունավորվել է 11 մարդ։ E. coli-ը կամ աղիքային ցուպիկը ուժգին ցավեր, փսխումներ եւ այլ բարդություններ է առաջացնում։ Բակտերիան կարող է փոխանցվել նաեւ մարդկանց միջև։ Առայժմ դեղամիջոց չկա եւ սովորաբար հիվանդները առողջանում են 1 շաբաթ անց։ San Diego-ի օպերայի տնօրենների խորհուրդը հետ է կանչել մշակութային հաստատությունը փակելու մասին իր որոշումը։ Մարտին 19-ը տնօրենների խորհուրդը որոշում էր կայացրել փակել San Diego-ի օպերան։ Ապրիլին օպերան որպես փրկության վերջին հնարավորություն սեփական crowdfunding-ի արշավ էր սկսել, երբ կոլեկտիվ դրամահավաք է իրականացվում, որը կազմակերպվել էր 1 միլիոն դոլար հավաքելու նպատակով։ Արդյունքում հավաքվել է 2 միլիոն դոլարից ավելի։ Այժմ 2015 թվականին փակվելու փոխարեն San Diego-ի օպերան միանգամից 3 պրեմիերա կունենա։ Տնօրենների խորհրդի նախագահի խոսքով թատրոնը կբեմադրի Պուչինի Բոհեմը, Մոցարտի Դոն Ժուանը եւ Ջան Ադամսի Նիքսոնը Չինաստանում։ Շվեյցարական բանկը խոշոր տուգանք կվճարի։ Գիտենք տեսանյութը։ Շվեյցարական Credit Suisse բանկը, որը մեղադրվում է Միացյալ Նահանգների քաղաքացիների կողմից հարկերի վճարումից խուսափելուն ուղված գործունեության իրականացման աջակցելու մեջ, համաձայնվել է վճարել Միացյալ Նահանգների իշխանություններին 2.6 միլիարդ դոլար ծավալով տուգանքներ։ Այս մասին տեղեկացրել է արդարադատության նախարարը, գլխավոր դատախազ Էրիկ Հոլդերը, որի համաձայն հետաքննության ընթացքում հայտնաբերվել է, որ Credit Suisse-ը և բանկի դուստր ձեռնարկությունները մասնակցել են 100 տարի առաջ սկիզբ առած դավադրությանը։ Հոլդերն ասել է նաև, որ բանկի հարյուրավոր աշխատողներ և ղեկավար պաշտոններ զբաղեցնող անձինք մասնակցել են ամերիկյան կառավարության և հարկատուների խաբեության մեջ գաղտնի հաշիվների միջոցով թաքցնելով հարկային մարմիններում չհայտարարագրված միջոցները։ Միացյալ Նահանգների արդարադատության նախարարի համաձայն Credit Suisse բանկը հսկա ջանքեր է գործադրել, փորձելով պաշտպանել իրեն և իր հաճախորդներին։ Credit Suisse-ը կվճարի 1.8 միլիարդ դոլար ծավալով տուգանք, իսկ հարկային մարմնի բանկը կվճարի 670 միլիոն դոլար։ Իսկ այժմ ձեզ կներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The Local-ը գրում է, թե Փարիզի ոստիկանությունը Էյֆելյան աշտարակը նվաճելու փորձի համար ձերբակալել է ոչ ստապ տղամարդու։ Նրան հաջողվել է 30 մետր վեր բարձրանալ, մինչ կկանգնեցնեին իրավապահները։ Կարճատև բանակցություններից հետո ալպինիստը համաձայնվել է ցած իջնել և ձերբակալվել է։ Իր արարքը նա չի կարողացել բացատրել։ Ոստիկանությունը լրատվամիջոցներին տեղեկություն չի տրամադրել ձերբակալվածի զբաղմունքի և ազգային պատկանելիության մասին։ Նա կկանգնի դատարանի առաջ, սակայն առայժմ հայտնի չէ անգամ մեղադրանքը։ The Huffington Post-ը հայտնում է, թե Սան Ֆրանցիսկոյում Կալիֆոռնիայի ամասանի գիտնականները ուսումնասիրություն են ներկայացրել, հիմնավորելով, որ էլեկտրոնային սիգարետները չեն օգնում թողնել ծխելը։ Գիտնականների աշխատանքի արդյունքներով էլեկտրոնային սիգարետ արտադրողների պնդումները, թե դրանք կարող են ազատել ծխելուց, անհիմն են։ Հետազոտողները եզրակացրել են, որ դրանց օգտագործումը զգալիորեն նվազեցնում է ծխելը թողնելու հնարավորությունը, իսկ դրանց անվտանգ գոլորշին միայն աղտոտում է օդը։ Էլեկտրոնային սիգարետները, բացի նիկոտինից, օդ են արտանետում նաև տարատեսակ թունավոր նյութեր, ինչը առանձնապես վտանգավոր է պասիվ ծխողների համար։ Չնայած սրան, հետազոտողները նշում են էլեկտրոնային սիգարետի արտանետումների մեջ վնասակար նյութերի ավելի քիչ պարունակությունը, քան սովորական ծխախոտի դեպքում է։ Բացի դրանից, անհայտ են մնում այդ սիգարետների օգտագործման երկարաժամկետ ազդեցությունները։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամը։